կասի, երկրորդ, ինչու հեշտ հանձնվեց, ես մինչև հիմա չեմ հանձնվել, եւ այն ժամանակի լասել եմ, որ եթե պետք լինի մանդատը սաս կդնեմ, բայց Նիկոլ Փաշինյանին չեմ ընտրի վարչապետ, ոչ թե Նիկոլի հետ ունեմ ազնակախնդիր, ես որևէ մեկի հետ ազնակախնդիր չունեմ, ես ամեն ինչ խնդիր ունեմ ճակատին կասեմ, ես դիտակում եմ, որ տղամարդը այս մանավանդ քաղաքականության մեջ ազգական խնդիրներով ինչ պետք լինի կարողանա զբաղեցնել բարձր պետական պաշտոն, իսկ ես 8 տարի եղել եմ ազգային ժողովի նախագահի տեղակալ, ուզում դրա համար, որ չեմ տեսել պարոն Փաշինյանի մոտ այն գաղափարախոսության, գաղափարախոսական հենքը, այն փորձառությունը, այն իմաստությունը, պետական առաջնորդի համար այն կայունությունը և կանխատեսելությունը, որը պարանջեշտ է մեր պետության։ Եվ նաև ասել են գաղափարախոսը։ Եվ դա իրան ասել եմ, ամսի պապելի 30-ին ձեր ներկայությամբ ասել եմ, որ ինչ չհամոզեցիք, մայիսի 1-ին իր անդրության ժամանակ ասել եմ շատ հրապարակալ և բոլոր ինգերությունը։ Ես այն ժամանակ էլ այսօր գտնում եմ, որ Հայաստանում հեղափոխություն տեղի չի ունեցել։ Հայաստանում տեղի է ունեցել հեղաշրջում իշխանազարդում, շանտաժի և սպառնալիքի միջոցով։ Ինչու՞, իշխանությունը գնաց հրաժարականին մի պարզ պատճառով, արյունահայտությունից խուսափելու համար, որովհետև Փաշինյանը հայտարարեց, կամ ես կլինեմ վարչապետ, կամ ես եկիրը վարչապետ չի ունենա։ Մեզ համար մեր պետության ու հայրենիքի շահը շատ ավելի կարևոր է, քան երկու պետական պաշտոն։ Այսքանը։ Երկրորդ